Ավենա մամա։ Բարև մամա, ես Ժասանտն եմ, այս չերեբաստիկ ընտանիքի աղախինը։ Բարև մամա, ես Ալբեր Լամարն եմ, երևի ձեր ամուսինը։ Բարև մամա, ես Մաթիլդան եմ, ձեր ամուսնու արսնացու։ Բարև մամա, ես Լուին եմ, ձեր տղան։ Պատիվ ունեմ ներկայանալու գնդապետ Ֆրենկ Հարդեր, ձեր։ Բարև մամա, ես Լյուդվիգ Հարությունյանն եմ, այս ներկայացման բեմադրիչը։ Բոնժուր մամա, ես Հովհաննես Հովհաննեսյանն եմ, այս ներկայացման հետ ես բացարձակ կապ չունեմ։ Պրեմիերա Գյումրու դրամատիկական թատրոնում, «Բարև մամա», թատրոնի գլխավոր ռեժիսոր Լյուդվիգ Հարությունյանն։